Նոյեմբերի 4-ից մեկնարկած նախընտրական քարոզարշավը կշարունակվի մինչև նոյեմբերի 30-ը։ Այդ ընթացքում թիվ 35 ընտրատարածքում առաջադրված երկու թեկնածուները հանդիպումներ կունենան ընտրողների հետ, կներկայացնեն իրենց նախընտրական ծրագրերը։ Այս օրերին թիվ 35 ընտրատարածքում աշխատանքներ են իրականացվում հանձնաժողովների կազմը հաստատելու ուղղությամբ։ Բացվելու է 45 ընտրատեղամաս, որից 16-ը կներառի գյուղական բնակավայրերը, ասում է ընտրատարածքի նախագահ Գուրգեն Մալխասյանը։ Թեկնածուների եկամուտի եւ գույքի մասին հայտարարագրերը ընտրատարածքն ընդունել է, սակայն դրանք չի ուսումնասիրել։ Ընդամենը ուրեմն վերցնում եւ ֆիքսում ենք, որ ներկայացվել են։ Մենք չենք վերլուծում, թե ովքեր ինչ եկամուտներ ունեն, ինչ եկամուտներ չունեն, դա մեր լիազորություններից դուրս է։ Թիվ 35 ընտրատարածքում առաջադրված ՀԱԿ թեկնածու Մուրադ Գրիգորյանը նախընտրական իր առաջին հանդիպումն ունեցավ լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Ազգային ժողովի լրացուցիչ ընտրություններում կոնգրեսը լինելու է ակտիվ, նշում է Մուրադ Գրիգորյանը։ Անդրադառնալով այն խոսակցություններին, թե ընտրությունների ելքը կանխորոշված են, Գրիգորյանի գնահատմամբ դրանք իրականությանը մոտ չեն։ Ըստ ՀԱԿ անդամի իշխանությունները այս անգամ էլ կօգտագործեն վարչական ռեսուրսները ցանկալի արդյունքին հասնելու համար, սակայն վերջիններից սպասվում է հիասթափություն։ Իշխանությունների ձեռագիրն է այդպիսին եւ իրենք հերթական անգամ փորձելու են, արդեն նախանշանները տեսանելի են, փորձելու են բոլորիս քաչ հայտնի մեթոդներով փորձելու են կորզել քվեներ, պարտադրել լուծումներ, պարտադրել սցենար։ Քաղաքական մյուս ուժերի ներկայացուցիչներից ընտրություններում իրեն սատարելու վերաբերյալ առաջարկ Մուրադ Գրիգորյանը չի ստացել, սակայն գտնում է, որ ԲՀԿ-ն, Ժառանգությունն ու Հույդան, որոնց ինքը համարում է ընդդիմադիր ուժեր, ներքուստ իրեն կսատարեն։ Ես ընդդիմություն համարում եմ ԲՀԿ-ին, Հույդային, Ժառանգությանը, շատերի հետ ունեցել եմ մասնավոր բնույթի հանդիպումներ եւ ստացել եմ աջակցության, ամենայն աջակցության հավաստիացումներ։ Թիվ 35 ընտրատարածքում առաջադրված թեկնածուներից եւ ոչ մեկին դաշնակցությունը չի սատարելու, նշում է կուսակցության Շիրակի մարզային կոմիտեի պատասխանատուն Գևորգ Ալեքյանի խոսքերով ընտրությունը դարձել է նշանակովի։ Սա իշխանությունների մշակած խաղն է, իսկ արդյունքը արդեն իսկ կանխորոշված է։ Իրենց շրջապատի բոլոր այն մոտ կանգնած մարդկանց իրենք ամեն ինչ անում են, որ եւ խորհրդարան տանեն եւ ինչ որ պաշտոններ, որովհետեւ իրենց ամրապնդումը առաջիկա նախագահական ընտրություններում իրենք ավելի շատ իրենց են ապահովագրել։ Արման Սահակյանին կամ Մուրադ Գրիգորյանին սատարելու որոշում Ժառանգություն կուսակցությունը դեռևս չի կայացրել, սակայն կուսակցության ներկայացուցիչը նշում է, ամենայն հավանականությամբ թեկնածուներից եւ ոչ մեկին էլ ներքուստ կամ արտաքուստ Ժառանգությունը չի սատարի։ Այս ընտրությունները Վահագն Հովհաննիսյանի խոսքերով թատերական ներկայացում են հիշեցնում։ Ամբողջ վարչական համակարգը աշխատել է, որ իշխանական թեկնածուն անպայման դառնա պատգամավոր։ Ես չեմ ուզում այս թատերական ներկայացմանը մասնակցել, նախ որ վատ դերասան եմ, երկրորդն էլ մենք այդքան ռեսուրսներ չունենք իզուր տեղը վատնելու։ Թիվ 35 ընտրատարածքում առաջադրված թեկնածուներին սատարելու որոշում դեռևս չի կայացրել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ ԲՀԿ մամլոխոսնակ Տիգրան Ուրիխանյանը հայտնեց, որ կուսակցության քաղաքական օրակարգում այդ հարցը ներառված չի եղել։ Փայլակ Վարդյան, Մարտուն Գրիգորյան, Գալանյուս։